Ցավոք երկրում իրավիճակը նենց է, որ ոչ բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն ցանկություն մեզ աջակցելու, ունեն դրա հնարավորությունը, շատ լավ հասկանում ենք ու իրականում ամեն տեսակ աջակցությունը շատ մեծ աջակցություն է։ Սա լրիվ են բաներ, սովորած տեքստերի չեմ էլի ասում։ Իրոք, երբ մենք տեսնում ենք, որ մարդիկ մտնում են, գրում են լայք եք ժողովուրդ ջան, մենք հələ չասած իրանք են ասում, կամ փողոցում ինչ որ մարդկանց տեսնում ենք, ասում են խորհուրդ ենք տվել այնտեղ ինչ որ մեկին նայել կամ ինչ որ շրջանում ձեր մասին խոսել ենք, որպեսզի իրանք էլ իմանան, որ սենց հարթակ կա, դա հավատացեք շատ մեծ աջակցություն է ու այն ազդեցությունը, որը սոր դաշտի վրա մենք ունենք, դա մենակ նրա հետևանքով է, որ այսքան տարի դուք մեզ աջակցել եք, թե չէ տենց մենք մեզանով նստելու ենք, խոսայինք, ինչքան էլ վստահ լինեինք, որ ճիշտ ենք խոսում կամ ինչ որ հետաքրքիր մտքեր ենք բարձրաձայնում, դա չէր ստանալու այն տարածումը ու այն ազդեցությունը չէր ունենալու, որը այսօր ունի, իսկ դա հնարավոր է դարձել, այո, տեխնիկական առումով, նաև մեզ հնարավորություն տալու առումով նաև ֆինանսական այստեղ շատ կարևոր եղել, բայց նաև կրիտիկական նշանակություն ա ունեցել են, որ դուք մեզ աջակցել եք ամեն հնարավոր ձևով, այնպես որ մենք սա հիշում ենք ու միշտ շատ շնորհակալ ենք։